Սեպտեմբերի 28-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքի եղանակային պայմանների ձևավորման վրա շարունակում են ազդել հարավարևմուտքից ներթափանցող տաքոթային հոսանքները, որոնք մեր տարածաշրջանում կմնան մինչև սեպտեմբերի 29-ը ներառյալ։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքում տեղումնաբեր անպամատության կուտակումներ չեն նկատվում, այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ և ջերմաստիճանի բարձրացում ևս 1-2 աստիճանով։ Շիրակի մարզում օրը կանցնի առանց տեղումների, գիշեր այստեղ կանխատեսվում է 3-8, ցերեկը 20-24 աստիճան տաքություն, տեղումներ չեն լինի նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտում գիշերը սպասվում է 4-8, ցերեկը 18-21, նախալեռնային հատվածներում գիշերը 11-13, ցերեկը 23-25 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում այս գիշեր պետք է սպասել 3-8, ցերեկը 18-22 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում տեղումներ չեն լինի, ջերմաստիճանը այստեղ կշարունակի բարձրանալ, Լոռիում գիշերը սպասվում է 5-10, ցերեկը 18-22, Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 8-13, ցերեկը 21-26 աստիճան տաքություն։ Հարագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 2-7, ցերեկը 18-21, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 9-13, ցերեկը 23-27 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում առանց տեղումների եղանակը պահպանվում է, այստեղ պահպանվում է նաև ջերմաստիճանի բարձրացումը։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 10-13, ցերեկը 27-29, Արմավիրի մարզում գիշերը կանխատեսվում է 9-12, ցերեկը 27-29 աստիճան տաքություն։ Պայոսորի մարզում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 4-6, ցերեկը 19-21, նախալեռնային հատվածներում գիշերը 10-13, ցերեկը 26-29 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, ջերմաստիճանի բարձրացում, հովիտներում գիշերը կանխատեսվում է 13-17, ցերեկը 26-29, նախալեռնային հատվածներում գիշերը 6-9, ցերեկը 20-22 աստիճան տաքություն։ Եվ լեռնային Ղարաբաղում գիշերը սպասվում է 11-15, ցերեկը 23-27 աստիճան տաքություն։ Երևանում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը մայրաքաղաքում սպասվում է 12-14, ցերեկը 26-28 աստիճան տաքություն։ Այսպիսին էլ մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։